Поправьтесь, пожалуйста. Мы ели Григор Кадарян нэринг. Са Григор Кадарян. Кадарян Григор Мецэ, воре патерасми маснакиц е ягэл. Кадарян Григор екрёртэ, воре нэркадрютсям айс публики, нуйпес Кадарян Григори папикна. Ай, Эдганэч! Нарочно не придумаешь. И маленький Григор Кадарян. Уйдянь, уйдянь, уйдянь. Իսկ սա մեր պապիկի սա մեր պապիկի դիմանկարն է, որը նկարել է գերմանացի Գերին։ Այդ ժամանակ պապիկս Ռուստավի քաղաքի կոմենդանտն էր և իր ենթակայության տակ եղած Գերին և իր ենթակայության տակ եղած Գերին մատիտներով, գույնավոր մատիտներով նկարել է այս նկարը և տակը նկարի գրել է իր անուն ազգանունը և տարեթիվը։ Это было в городе Руставі. 1945 год. Իսկ դրա անունը այսպես էր Herbert Düring. Herbert Düring. Он был военнопленный и от руки нарисовал вашего отца. Астех ми пах петка асель дзер папика инча ягэл эт инчна. Им папика Руставі քաղաքի комендант нэр. Дэ патерязм амбохчуцям маснакцэля сооракан зинворից асэля офицеры лейтенанты кочмана. Дэ инч сахранкнэля горцэл, инчпэс эв болоры. Որևէ մեկի սխրանքը ավել չի, պակաս չի, բոլոր մասնակիցները, բոլոր հաղթողները, բոլորը միանման հերոսներ են բոլորիս համար։ Ես ուզում եմ բոլորի հիշատակը հավերժացնեմ, հիշենք նաև, որ մայիսի 9-ին բացի մեծ պատերազմի հաղթանակից, մենք նաև տոնել ենք Շուշիի, մեր Շուշիի գրավելը։ Ամսի 8-ին, բայց ամսի 9-ին բոլորը ստանում ենք նաև Շուշիի գրավելը։ Եվ ուզում եմ նույնպես հիշեմ մեր Շուշվա հերոսներին ու հույս եմ հայտնում, վստահ եմ, որ Շուշին նորից կլինի հայկական։ Ամեն։